Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները համագործակցելով Լոռու մարզային վարչության Տարոնի բաժնի գործընկերների հետ կոռուպցիոն բնույթի անցագործություններ են բացահայտել։ Ազգային անվտանգության ծառայությունից ստացված օպերատիվ տվյալների համաձայն Լոռի Փամբակ երկրագիտական թանգարան պետական ոչ առևտրային կազմակերպությունում ապօրինություններ են կատարվել։ Ոստիկանությունում նախապատրաստված նյութերի ընթացքում ձեռք են բերվել առերևույթ փաստական տվյալներ, որ թանգարանի տնօրեն Նաիրա Արաքելյանը օգտագործելով իր պաշտոնյական դիրքը 2016-ից 2018 թվականներին կազմակերպությունում աշխատանքի է ընդունել 8 անձի, որոնք փաստացի աշխատանքի չեն հաճախել, բայց նրանց անվամբ անհիմն դուրս է գրվել ընդհանուր 7.352.400 դրամ, որը տնօրենը ստացել է իր մոտ գտնվող աշխատավարձի քարտերով և օգտագործել անձնական կարիքների համար, հափշտակելով առանձնապես խոշոր չափի գումար։ Նյութերի նախապատրաստման ընթացքում նաև ձեռք են բերվել առևույթ փաստական տվյալներ կազմակերպությունում կատարված այլ ապօրինության վերաբերյալ, մասնավորապես տնօրենը 2 անձի թանգարանում աշխատանքի ընդունելու, նրանց աշխատանքի չհաճախելու հանգամանքն անտեսելու ու աշխատանքային ստաժ հաշվարկելու համար և անձամբ և միջնորդի միջոցով պահանջել և ստացել է 140,000 դրամ կաշառք։ Հարուցվել է քրեական գործ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։